Քանի որ մեծ առումով այդ տարությունը երկու խմբակցությունների արդեն տարածվել է, դուք էլ դրանք դետալային քննարկման ըստեյության չենթարկեցիք, ու բոլորին էլ առհասարակ պարզ է գործընթացը իր բոլոր դետալներով։ Ես միայն մի կարևոր հանգամանք եմ ուզում այստեղ նշել, ի թիվս այն բոլոր գործոնների, որոնք ներկայացված են մեր համատեղ հայտարարության մեջ։ Եկեք պարզ խոսենք ավելի։ Մենք ունենք այս պաշտպանության ազատ ժողովի շրջանակներում քննարկվող հարցեր, որոնք արդեն քննարկվել են, ունենք փաթեթներ, որոնք նոր պետք է քննարկվեն, դրանք վերաբերում են տարբեր նախագծերից մինչև զինված ուժերի բարեփոխումների փաթեթը, որում ազատ ժողովի ընդդիմություն ներկայացնող ներկայացները ունեն նաև շահագրգռվածություն այդ փաթեթները հնարավորինս էֆեկտիվ և նորմալ որակով ընդունելու, և բնական է, որ սա բխում էր զինված ուժերի բարեփոխումների, մարտունակության բարձրացման և այլ գործոններից։ Կոնկրետ սրա հետ կապված մեր մոտեցումը առաջին հերթին պայմանավորված է նրանով, որ մի կողմից իշխանությունը ինքը հայտարարում է, որ բնականաբար ստեղծված իրավիճակի պատասխանատուն ինքն է, առաջին պատասխանատուն և առաջին մեղավոր ինքն է, և այս պայմաններում նրա մասնակցությամբ, նրա գլխավորությամբ այս ազատ ժողովի աշխատանքների իրականացումը բնականաբար չի կարող օբյեկտիվություն ներկայացնել։ 44-օրյա պատերազմի հանգամանքների բացահայտումը, հանրության ներկայացումը բնականաբար շարունակում է մնալ մեր առաջնահերթություններից մեկը, բայց մենք համարում ենք, որ դրա աշխատանքները պետք է իրականացվեն այս ժամանակ, երբ որ այս իշխանությունը ուղղակի չլինի իշխանության։ Այսինքն, անկախ նրանից, թե այս դեպքում իշխանությունը դուք է կամ մեկ այլ պատերազմի դեպքում երկրորդն է, այն իշխանությունը, որը ունի պատասխանատվություն, որի օրոք տեղի ունեցել այդ իրադարձությունները, բնականաբար նրա գլխավորությամբ իրականացող աշխատանքը չի կարող ունենալ օբյեկտիվություն։ Եվ ես կարծում եմ իմ գործընկերները նաև ինձ մոտեցումը կներկայացնեն այս որոշակի այլ հարցերի շուրջ, բայց մեր հայտարարության հիմքում գլխավոր խնդիրը կարծում եմ սրա մեջ է տեղավորվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավրամյանեշ, ուզում եմ մենք քննարկում կազմակերպենք, ես ընդհանրապես ուզում եի իմանալ դուք որպես ազգային ժողովի պատգամավոր ընդդիմության պատիվ ունեմ դուք մասնավորապես ուզում եք 44-օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քնիչ ազգային ժողովի աշխատանքներին մասնակցել։ Հիմա դուք ասացիք ոչ։